Հավանաբար շատ եք մտածել տան վերանորոգման մասին, բայց մոռացել եք կոյուղու համակարգի մասին։ Ձեզ ենք ներկայացնում 7 խորհուրդ, որոնք կօգնեն նախապես կանխել կոյուղու հետ կապված հետագա խնդիրները։ Առաջինը, ամենակարևորը տեխնիկական սպասարկում։ Կանոնավոր ստուգումն ու խնամքը շատ պարտադիր են։ Մի սպասեք խնդիրների առաջացմանը, այլ պլանավորեք պարբերական ստուգումներ մասնագետների հետ միասին։ Երկրորդը, տարածքի խելամիտ օգտագործում։ Նախքան համակարգի նախագծումը լավ զննեք բակը, որտեղ են գտնվում ծառերը, որտեղ եք պատրաստվում այգի տնկել։ Այս մանրամասները չափազանց կարևոր են։ Երրորդը, որակյալ խողովակներ։ Ընտրեք կոռոզիակայուն և բարձրորակ խողովակներ, որոնք ունեն երկարաժամկետ երաշխիք։ Չորրորդը, մոնտաժում։ Ոչ ճիշտ տեղադրումը կարող է փչացնել ամեն ինչ։ Սա այն ոլորտը չէ, որտեղ պետք է առաջնորդվել YouTube-ի տեսանյութերով։ Գործը պետք է վստահեք համապատասխան լիցենզիա և փորձ ունեցող մասնագետների։ Հինգերորդը, օրենսդրության պահպանում։ Ծանոթացեք տեղական բոլոր պահանջներին և ստացեք բոլոր անհրաժեշտ թույլտվությունները։ Վեցերորդը, մտածեք ապագայի մասին։ Այսօր ձեր տանը կարող է ապրել ընդամենը 3 մարդ, բայց ի՞նչ կլինի 5 տարի հետո։ Հնարավոր է դուք մտածում եք ընդլայնել տունը։ Այս ամենը պիտի հաշվի առնեք նախագծման փուլում։ Յոթերորդը, խուսափեք թաքնված ծախսերից։ Ի սկզբանե ներդրում կատարեք որակի մեջ և ապահովագրեք ձեզ հետագա ծախսերից։